Valentis. Խոնարհում եմ բոլորի տարչեմ. Երեսուն տարի հետո Սրականը 30 տարի հետո հայ ազգը նորից իր ողնոշարը ուղեց եւ ես ուզում եմ բոլորի տասել որ այս հաղթանակը ես միարիտով ասել եմ կրում եմ բանակները ժողովուրդները հաղթում են նահատակները սա նաեւ մեր նահատակների հաղթանակն է որ ինտերեսին մեր անկախ պետության բաց տեսան եւ ես Լինելով ազատամարտիկ 1992 թվականին Շուշու ազատագրման ժամանակ ես այսօր ծանր վիրավորվել եմ սա իմ երկրորդ ծնունդն է եւ սա ես ժողովրդի հետ տենում եմ երրորդ վերածնունդս Փառք ու պատի ձեզ սիրելի ժողովուրդ որ ամեն մեկդ Ձեր բաժին բերը, ես ռեցիկ, ես Փաշինյանի առաջնորդությամբ կրեցիկ